Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Անի Ստեփանյանն եմ։ Բարև ձեզ։ Կարևորի մասին նախամարոտ։ Մերձավոր Արևելքում շարունակվող լարվածության պայմաններում ակտիվացել են նաև դիվանագիտական շփումները։ Միաժամանակ Միացյալ Նահանգներում նաև Իսրայելում Իրանի դեմ պատերազմը կանգնեցնելու պահանջով բողոքի լայնածավալ ակցիաներ են անցկացվել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կրկին հայտարարել է, որ ընդդիմադիրները հանդես են գալիս որպես պատերազմի կուսակցություն։ Նրա խոսքով նախկինում Հայաստանը չի ունեցել իրական խաղաղություն, ունեցել է միայն պատերազմի հետաձգում եւ հիմա է միայն մեծ զոհողությունների գնով հասել իրական խաղաղության։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկուսակցական ընտրությունների երկու փուլերը ավարտվել եւ ամփոփվել են։ Նիկոլ Փաշինյանի տեղեկացմամբ սահմանված ժամկետում քվեարկության արդյունքների բողոքարկման դիմումներ չեն ստացվել, իսկ ինքը կրկին արժանացել է վարչապետի թեկնածու լինելու վստահությանը։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Հայաստանում Կատարի պետության նորանշանակ դեսպանին։ Կողմերը քննարկել են միջխորհրդարանական կապերի ակտիվացման հնարավորությունները, նաև անդրադարձել երկուստեք հետաքրքրություններ կայացնող այլ հարցերի։ Նախորդին վարչապետի հետ տեղի ունեցած միջադեպը հարձակում էր պետության վրա, հայտարարել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ալխազ Ղազարյանը, անդրադառնալով եկեղեցում անկառավարելի երիտասարդի վարքին։ Նա նշել է, որ դա կազմակերպված սադրանք էր, պատգամավորի ճեպազրույցը։ Մերձավոր Արևելքում շարունակվող լարվածության պայմաններում ակտիվացել են նաև դիվանագիտական շփումները։ Պակիստանը, Թուրքիայի, Եգիպտոսի եւ Սաուդյան Արաբիայի հետ բանակցություններ է վարում Իրանի շուրջ հակամարտության թույլատման եւ Հորմուզի նեղուցում նավագնացության վերականգնման ուղղությամբ։ Միաժամանակ Միացյալ Նահանգներում նաև Իսրայելում Իրանի դեմ պատերազմը կանգնեցնելու պահանջով բողոքի լայնածավալ ակցիաներ են անցկացվել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի հարվածներից հետո Իրանի մայրաքաղաք Թեհրանը նաեւ երկրի հյուսիսային մի շարք շրջաններ մնացել են առանց էլեկտրականության։ Իրանի էներգետիկայի նախարարությունը հայտնել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի հարձակման հետևանքով վնասվել են էլեկտրակայաններ եւ էներգետիկ ենթակառուցվածքներ, ինչի հետևանքով հոսանքազրկվել են Թեհրանի որոշ շրջաններ եւ Ալ-Բորզ նահանգի հատվածները։ Նախարարության փոխանցման մասնագետները վերականգնողական աշխատանքներ են իրականացնում։ Ավելի ուշ իրանական աղբյուրները հաղորդել որ էլեկտրաէներգիայի անջատումներ են եղել, քանի որ արկիբեկորները վնասել են Ալ-Բորզ նահանգում գտնվող բարձրավոլտ հենասյունը, ինչի հետևանքով վնասվել է նաև Դոշան-Թեփե ենթակայանը։ Դրա հետևանքով խափանումներ են գրանցվել Թեհրանի եւ Կարաջայի մի շարք շրջաններում։ Իրանի էներգիայի նախարարի տեղակալը հայտարարել է, որ Թեհրանում էլեկտրամատակարարումները կվերականգնվեն մի քանի ժամվա ընթացքում։ Հարվածների հետևանքով վնասվել է նաև Թեհրանում գործող կատարական Ալ-Արաբի TV հեռուստաալիքի շենքը։ Այս մասին հայտնում է ԻՍՆԱ գործակալությունը։ Իրանն իր հերթին հարվածներ է հասցրել Իսրայելի տարածքում գտնվող օբյեկտներին, մասնավորապես թիրախավորվել են Նեգիև արդյունաբերական գոտում տեղակայված ձեռնարկություններ։ Իրանի զինված ուժերը հայտարարել են նաև Հորդանանում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմակայաններից մեկի ուղղությամբ անօդաչու թռչող սարքերի հարվածների մասին։ Իսլամական հեղափոխական պահապանների կորպուսի տիեզերաօդային ուժերի հրամանատար Մաջիդ Մուսավին հայտարարել է, որ Իրանը շուտով նոր հարվածներ կհասցնի Ամերիկայի Միացյալ Նահանգների արժեքավոր օբյեկտներին։ Նրա խոսքով ամերիկյան ռադարների մեծ մասը շարքից դուրս է եկել, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների կորուստները շարունակում են աճել։ Միաժամանակ The Washington Post-ը գրել է, որ Պենտագոնը նախապատրաստում է Իրանում հնարավոր ցամաքային գործողությունների, որոնք կարող են տևել մի քանի շաբաթից մինչև 2 ամիս։ Ըստ հրապարակման քննարկվող տարբերակներից ոչ մեկը լիարժեք ներխուժում չի համարվում։ Դրանք ներառում են սահմանափակ ռմբակոծություններ, հատուկ նշանակության ուժերի եւ սովորական հետևակի մասնակցությամբ Հորմուզի նեղուցի մոտ գտնվող ափամերձ տարածքներում, նաև Խարկ կղզու հնարավոր գրավում, որը համարվում է իրանական նավթի արտահանման հիմնական հանգույցներից մեկը։ Նշվում է, որ պատերազմին զուգահեռ Արաբական Միացյալ Էմիրություններում գործում է ինտեգրված հանրային ծանուցման համակարգը, որի միջոցով նախազգուշացնող հաղորդագրություններ են ուղարկում քաղաքացիների եւ բնակիչների սարքերին, նպաստելով իրավիճակի վերահսկողության պահպանմանը։ Թեհրանի եւ Իրանի մի շարք հյուսիսային շրջաններում հոսանքազրկումների ֆոնին տեղի են ունեցել նաև ինքնաբուխ ակցիաներ։ Թեհրանում բնակիչները դուրս են եկել փողոց իշխանություններին աջակցություն հայտնելու եւ ամերիկյան ու իսրայելական ուժերի հարվածների դեմ բողոքելու նպատակով։ Միաժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների բազմաթիվ քաղաքներում անցկացվել են զանգվածային բողոքի ցույցեր Դոնալդ Թրամփի քաղաքականության դեմ ոչ թագավորին կարգախոսով։ Ցույցերն անցկացվել են Նյու Յորքում, Վաշինգտոնում, Լոս Անջելեսում եւ այլ խոշոր քաղաքներում։ Ընդհանուր առմամբ հայտարարվել է ավելի քան 3100 բողոքի ակցիայի մասին։ Ցուցարարները բողոքում են Իրանի դեմ պատերազմի, ներգաղթյալների քաղաքականության խստացում
հաստատման եւ կյանքի թանկացման դեմ։ Իսրայելում նույնպես տեղի են ունեցել պատերազմի դեմ բողոքի ցույցեր մի շարք քաղաքներում, ակցիաները ցրվել են ուժի կիրառմամբ, հաղորդվում է առնվազն 18 ձերբակալվածի մասին։ Բողոքի ցույցեր են անցկացվել նաեւ Երուսաղեմում եւ Բիրշևայում։ Հակապատերազմական հանրահավաքներ են անցկացվել նաեւ եվրոպական մի շարք քաղաքներում, Փարիզում տեղի է ունեցել հանրահավաք ի աջակցություն Իրանի։ Բացի այդ, Աթենքից եւ Հռոմից մինչեւ Փարիզ եւ Լոնդոն 100,000-ավոր մարդիկ դուրս են եկել փողոց, պահանջելով դադարեցնել ռազմական գործողությունները Մերձավոր Արևելքում։ Ռազմական իրավիճակը լարված է նաեւ այլ ուղղություններով։ Եմենի հութիները 24 ժամվա ընթացքում երկրորդ հրթիռային համազարգն են արձակել Իսրայելի ուղղությամբ։ Խմբավորման ներկայացուցիչ Յայա Սուրին հայտարարել է, որ թիրախավորել են Իսրայելի մի շարք կենսական եւ ռազմական օբյեկտներ։ Իսրայելցի զինվորականները հաստատել են, որ հրթիռը որսացել է մինչև երկրի տարածք հասնելը։ Լարվածության ֆոնին շարունակվում են զարգացումները նաեւ Հորմուզի նեղուցի շուրջ։ Իրանը համաձայնել է թույլատրել Պակիստանի դրոշի ներքո գտնվող եւս 20 նավերի անցումը նեղուցով։ Պակիստանի արտաքին գործերի նախարարը հայտնել է, որ երկու նավի օրական թույլատրվում է տարանցում։ Միաժամանակ Բանգկոկ Պոստը հաղորդել է, որ Թեհրանը համաձայնել է նաեւ թայլանդական նավթային լցանավերի անցմանը։ Պակիստանը հանդես է գալիս որպես միջնորդ Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև։ Իսլամաբադը Թեհրանին է փոխանցել Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջարկած 15 կետից բաղկացած հրադադարի ծրագիրը։ Միացյալ Նահանգները հայտարարել էր այդ նախաձեռնության մասին, սակայն Իրանը մերժել է այն եւ ներկայացրել սեփական առաջարկները։ Reuters-ի հաղորդմամբ Պակիստանը նաեւ բանակցություններ է վարել Թուրքիայի, Եգիպտոսի եւ Սաուդյան Արաբիայի հետ Իրանի դեմ պատերազմի ավարտին միտված առաջարկների շուրջ։ Նախնական քննարկումները կենտրոնացված են եղել Հորմուզի նեղուցը նավթագնացության համար վերաբացելու հարցի վրա։ Նշվում է, որ 4 երկրների արտգործնախարարությունները Վաշինգտոնին ներկայացրել են առաջարկներ ծովային հաղորդակցության վերականգնման վերաբերյալ, սակայն դեռ հայտնի չէ, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Իրանը ինչպես կարձագանքեն դրանց։ Այս պայմաններում ռազմական եւ դիվանագիտական գործընթացները զարգանում են միաժամանակ, իսկ իրավիճակը տարածաշրջանում շարունակում է մնալ լարված։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին կրկին շնորհակալություն է հայտնել Հայաստանին Իրանի ժողովրդին ցուցաբերած աջակցության համար։ Այս անգամ նա իր շնորհակալությունը հայտնել է հայատար գրառմամբ։ Նա X-ի իր միկրոբլոգում նշել է, որ Հայաստանի կառավարության եւ ժողովրդի աջակցությունը կապված իրանցիների տեղափոխման եւ մարդասիրական օգնության հետ բարձր գնահատանքի է արժանի։ Արաղչին ընդգծել է, որ հայ-իրանական դարավոր կապերը դժվար պահին կրկին ապացուցեցին իրենց ամրությունը եւ այդ եղբայրական քայլերը կմնան Իրանի ժողովրդի հիշողության մեջ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Financial Times-ին տված հարցազրույցում ասել է, որ կարող է շատ հեշտությամբ գրավել Իրանի Խարկ կղզին։ Իրանի արևմտյան ափին գտնվող այս կղզին մերձավոր արևելյան երկրի համար կենսական նշանակություն ունեցող նավթային տերմինալ է եւ Պենտագոնի կողմից դիտարկվում է ցամաքային գործողությունների վայր, չնայած Միացյալ Նահանգները պնդում էր, որ չի դիմի լայնածավալ ներխուժման։ Կղզում Իրանի պաշտպանության վիճակի մասին հարցին Թրամփը պատասխանել է, թե չի կարծում, որ նրանք որևէ պաշտպանություն ունեն եւ իրենց կհաջողվի այն շատ հեշտությամբ գրավել։ Թրամփը խոսել է նաեւ Միացյալ Նահանգների կողմից Իրանի նավթ վերցնելու հեռանկարի մասին։ Նա ասել է, թե կնախընտրեր վերցնել նավթը, քանի որ մտածում է գրավել Իրանի վառելիքի արտահանման կարևորագույն կենտրոնը Խարկ կղզում։ Նա այս հնարավոր քայլը համեմատել է Միացյալ Նահանգների կողմից Վենեսուելայի նավթարդյունաբերությունը վերահսկելու նկրտումների հետ հունվարին նրան առաջնորդ Նիկոլաս Մադուրոյի գերեվարումից հետո։ Թրամփը նաև հայտարարել է, որ Իրանը համաձայնել է թույլատրել նավթատար 20 նավերի անցումը Հորմուզի նեղուցով որպես հարգանքի նշան։ Մոսկվայում Միացյալ Թագավորության դեսպանատան երկրորդ քարտուղար Յանսե վան Ռեսբուրգ Ալբերտուս Գերարտուսը դիվերսիոն հետախուզական գործունեություն է ծավալել եւ փորձել է գաղտնի տեղեկություններ ձեռք բերել ռուս տնտեսական փորձագետների հետ ոչ պաշտոնական հանդիպումների ժամանակ։ Նրան հրահանգվել է 2 շաբաթվա ընթացքում լքել Ռուսաստանը, հայտնել է Անվտանգության դաշնային ծառայությունը։ Միջազգային մյուս նորությունները տեսաշարով։ Լիբանանի հարավում 3 լիբանանցի լրագրող է զոհվել մեքենայի ուղղությամբ իսրայելական հարվածի հետևանքով։ Ալ-Մանար հեռուստաալիքի լրագրող Ալի Շոյբեի նույն ԶԼՄ լրագրողներ Ֆաթիման եւ Մոհամեդ Ֆետոնին սպանվել են Ջեզին քաղաքում։ Մարտի 28-ի դրությամբ Լիբանանում իսրայելական հավիահարվածների հետևանքով զոհվել է ավելի քան 1100 խաղաղ բնակիչ, այդ թվում 120 երեխա եւ 42 բուժ աշխատող։ Բացի այդ, Լիբանանում ՄԱԿ-ի խաղաղապահ է զոհվել, եւս մեկը ծանր վիրավորվել։ Միջադեպը տեղի է ունեցել Ադ
Ջիդ Էլ-Քուսեյդ գյուղի մերձակայքում, թե որտեղից է արձակվել արկը այժմ հայտնի չէ։ Իսրայելի նախագահ Բենյամին Նեթանյահուն էլ հայտնել է, որ հանձնարարել է ընդլայնել Լիբանանում գործող անվտանգության բուֆերային գոտին։ Անօդաչու թռչող սարք է թռել Թրամփի ինքնաթիռի մոտ եւ օդանավակայանում թռիչքները դադարեցվել են, գրում է CBS 12-ը։ Սպիտակ տան մամուլի ծառայության թղթակիցը նշել է, որ ԱՄՆ նախագահի ինքնաթիռը դեռ չէր օդ բարձրացել եւ Թրամփն այդ պահին գտնվում էր գոլֆի ակումբում։ Մադուրոն երկար ժամանակ անց առաջին անգամ հրապարակել է ուղերձ։ ԱՄՆ-ի կալանքի տակ գտնվող Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն եւ նրա կինը Սիլիա Ֆլորեսը առաջին անգամ դիմել են վենեսուելացիներին եւ շնորհակալություն հայտնել նրանց աջակցության համար։ Նրանց հայտարարությունը հրապարակվել է Մադուրոյի X-ի էջում։ Ամուսինները հայրենակիցներին կոչ են արել աշխատել երկրում խաղաղության պահպանման ուղղությամբ, ամրապնդել ազգային միասնությունը, ձգտել հաշտեցման եւ միավորման։ Մեծ է հավանականությունը, որ Telegram-ի գործունեությունը Ռուսաստանում կվերականգնվի, 10-ին հասել է Մարդու իրավունքների խորհրդի անդամ Իոնովը։ Նրա խոսքով Telegram-ի թիմը հավանաբար համաձայնության կգա Ռուսաստանի հետ եւ կկատարի պահանջվող պայմանները, մասնավորապես ծայրահեղականության եւ այն ալիքների վերաբերյալ, որոնք սպառնալիք են ներկայացնում մեր երկրի ազգային անվտանգությանը, ասել է նա։ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիտկոֆը խոսել է համաշխարհային երիտասարդ, բայց առանձնահատուկ առաջնորդների մասին, որոնք աշխարհի հույսն են եւ այդ համատեքստում օրինակելի համարել Ադրբեջանի նախագահ Ալիևին։ Տեղեկացնենք, որ Իլհամ Ալիևը 64 տարեկան է։ Բրազիլական Սան Պաուլոյում անաջող կողոպուտի տեսանյութը վիրուսային է դարձել սոցցանցերում, վարորդը կանխել է մոտոցիկլավարների կողմից զինված կողոպուտի փորձը, կրակ բացելով ինքնապաշտպանության համար։ Զավեշտալի դեպք է տեղի ունեցել Պակիստանում։ Պակիստանի փոխվարչապետ եւ արտգործ նախարար Իսհակ Դարը սայթաքել եւ ընկել է Իսլամաբադում Եգիպտոսի արտաքին գործերի նախարարին դիմավորելիս։ Ընկնելու հետևանքով բարեբախտաբար փոխվարչապետը չի տուժել։ Ամերիկայի բանկը համաձայնել է $72.5 միլիոն վճարել Ջեֆրի Էփշտեյնի սեռական շահագործման նպատակով մարդկանց թրաֆիքինգից տուժածներին։ Հայցում նշվում է, որ երկրի երկրորդ խոշորագույն բանկը բանկային ծառայություններ է մատուցել Էփշտեյնին եւ նրա սեռական թրաֆիքինգի ցանցին, ինչպես նաեւ տրամադրել է հաշիվներ, որոնցից օգտվել են տուժածներն ու հանցակիցները։ Հայաստանի եւ Իրանի միջև ռազմավարական գործընկերության պայմանագրի շուրջ քննարկումները առայժմ դադարեցված են, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը։ Լրագրողների հետ զրույցում երեկ հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Նա անդրադարձել է նաեւ TRIP նախագծին, նշելով, որ հիմա գտնվում ենք փաստաթղթային համաձայնեցման փուլում։ Հիմա մենք շարունակում ենք բանակցությունները, ելի բաներ ենք փոխանակում եւ արդյունքում պետք է լինի ինչ-որ միջկառավարական համաձայնագրի նման մի բան։ Բանակցությունները այս հարցում չեն դանդաղել, այն ինչ փուլում մենք նախատեսել էինք, որ լինենք, մենք այս պահին այդ փուլում ենք եւ աշխատանքները շարունակվում են, ասել է Արարատ Միրզոյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կրկին հայտարարել է, որ ընդդիմադիրները հանդես են գալիս որպես պատերազմի կուսակցություն։ Նրա խոսքով նախկինում Հայաստանը չի ունեցել իրական խաղաղություն, ունեցել է միայն պատերազմի հետաձգում։ Փաշինյանը ընդգծել է, որ 2025 թվականը առաջին օրացուցային տարին է, երբ Ադրբեջանի հետ փոխհրաձգությունների հետևանքով զոհեր եւ վիրավորներ չեն գրանցվել։ Վարչապետը նշել է նաեւ, որ Հայաստանը մեծ զոհողությունների գնով հասել է ոչ թե պատերազմի հետաձգման, այլ իրական խաղաղության։ Սա թերևս նրանց պատկերացումն է խաղաղության մասին, որ ամեն տարի շարունակաբար մենք ունենանք զոհեր եւ մեր պատկերացումը հակառակն է, որ խաղաղություն նշանակում է զոհերի եւ վիրավորների բացակայություն եւ խաղաղություն նշանակում է ընդհանրապես որևէ լարվածության բացակայություն։ Նախորդող շրջանում մենք ըստ էության անընդհատ ունեցել ենք գործնականում կարելի է ասել ամենօրյա ռեժիմով ունեցել ենք փոխհրաձգություններ։ Եղել են անընդհատ բարեբերաբար դիպուկահարների մարտեր, դիպուկահարների մինի պատերազմներ, բայց այստեղ շատ կարևոր է արձանագրել նաև հետևյալը, որ ըստ էության այդ իրավիճակը եւ մեծ պատերազմի հետ հարաբերությունները ինչ են եղել եւ ինչ են նշանակել եւ հետեւաբար իմ ասածը այն է, որ մենք նախորդող շրջանում երբեք չենք ունեցել խաղաղություն, այլ ունեցել ենք պատերազմի հետաձգում։ Չենք ունեցել խաղաղություն, ունեցել ենք պատերազմի հետաձգում։
Եվ կարևոր է արձանագրել նաև, թե այնուամենայնիվ ինչպես եւ ինչի հաշվին է եղել պատերազմի հետաձգումը, որովհետեւ դա էլ ըստ էության գին է ունեցել, որով մենք վճարել ենք։ Իսկ պատերազմի հետաձգման համար մենք վճարել ենք Հայաստանի անկախությունով, ինքնիշխանությունով, պետականությունով, Հայաստանի քաղաքացիների բարեկեցությամբ եւ տնտեսական զարգացմամբ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներքին ընտրությունների երկու փուլերը ավարտվել եւ ամփոփվել են։ Նիկոլ Փաշինյանի տեղեկացմամբ սահմանված ժամկետում քվեարկության արդյունքների բողոքարկման դիմումները չեն ստացվել, իսկ ինքը կրկին արժանացել է կուսակցության ընտրական ցուցակը գլխավորելու եւ վարչապետի թեկնածու լինելու վստահությանը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներքին ընտրությունների երկու փուլերն ավարտվել եւ ամփոփվել են, իսկ սահմանված ժամկետում քվեարկության արդյունքների վերաբերյալ բողոքարկման դիմումներ չեն ներկայացվել։ Այս մասին Facebook-յան իր էջում հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, շնորհակալություն հայտնելով թե հաշվիչ հանձնաժողովին, թե կուսակցականներին կրկին վստահության քվե ստանալու համար։ Վարչապետի խոսքով փակ եւ գաղտնի քվեարկության երկու փուլերը կազմակերպվել են բարձր մակարդակով եւ ըստ էության անթերի։ Փաշինյանը հատուկ ընդգծել է հաշվիչ հանձնաժողովի աշխատանքը նախագահ Հակոբ Արշակյանի գլխավորությամբ, նաև շնորհակալություն հայտնել կուսակցության վարչությանը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր կուսակցական ընկերներիս, ինձ կրկին վստահության քվե տալու, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակը գլխավորելու եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու լինելու պատվին արժանացնելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում ՔՊ վարչությանը, կուսակցության քաղաքական ավանդույթներին հավատարիմ մնալու եւ Հայաստանի Հանրապետությունում նոր քաղաքական ստանդարտ սահմանելու համար։ Հայաստանում հերթական խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն հունիսի 7-ին եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն իր նախընտրական ցուցակը ձևավորել է երկփուլ ներքին ընտրությունների արդյունքներով։ Հրապարակված նախնական արդյունքներով ամենաշատ ձայները ստացել Նիկոլ Փաշինյանը 933 ձայնով։ Նրան հաջորդել են Արարատ Միրզոյանը 853, Սուրեն Պապիկյանը 842, Գևորգ Պապոյանը 806 եւ Ռուբեն Ռուբինյանը 782 ձայներով։ Առաջին տասնյակում են նաեւ Անահիտ Ավանեսյանը, Վահագն Ալեքսանյանը, Արայիկ Հարությունյանը, Հայկ Կոնջորյանը եւ Արսեն Թորոսյանը։ Քվեարկության արդյունքներով ձևավորված ցուցակում ներառվել են նաեւ Ալեն Սիմոնյանը, Դավիթ Խուդաչյանը, Սրփուհի Գալյանը, Ալխաս Գազարյանը, Ռոմանոս Պետրոսյանը, Արուսյակ Ջուլհակյանը, Լիլիթ Մակունցը, Հասմիկ Հակոբյանը, Արմեն Խաչատրյանը եւ այլ թեկնածուներ։ Այսպիսով իշխող կուսակցությունն արդեն ամփոփել է ներքին ընտրական գործընթացը եւ մտնում է խորհրդարանական ընտրությունների նախընտրական փուլ հաստատված ցուցակով եւ վարչապետի թեկնածուով։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը մարտի 30-ին ընդունել է Հայաստանում Կատարի պետության նորանշանակ դեսպան Մանսուր Աբդուլլահ Ալ-Սուլայթեին հանդիպման ընթացքում ազգային ժողովի նախագահը շնորհավորել է դեսպանին պաշտոնը ստանձնելու առթիվ, ընդգծելով, որ Հայաստանում Կատարի առաջին ռեզիդենտ դեսպանի նշանակումը կարևոր քայլ է երկկողմ հարաբերությունների զարգացման գործում։ Ալեն Սիմոնյանը հույս է հայտնել, որ այդ նշանակումը կնպաստի երկու երկրների միջև համագործակցության խորացմանն ու ընդլայնմանը։ Կողմերը քննարկել են նաև միջխորհրդարանական կապերի ակտիվացման հնարավորությունները, ինչպես նաև անդրադարձել երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի հանձնաժողովի նիստում պատիվ ունեմ խմբակցության ներկայացրած պետություն ազգային եկեղեցի հարաբերությունների ներկայվիճակի մասին հայտարարության քննարկումը նախաձեռնության հեղինակների առաջարկով հետաձգվեց։ Հիմնական զեկուցող Հայկ Մամիջանյանը հանձնաժողովին խնդրել էր հայտարարության քննարկումը հետաձգել 2 ամիս ժամկետով հանրային քննարկումներ նախաձեռնելու համար։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի օրակարգում մեկ հարց էր։ Պատիվ ունեմ խմբակցության ներկայացրած հայտարարությունը պետություն ազգային եկեղեցի հարաբերությունների ներկա վիճակի առնչությամբ։ Նիստը նախագահ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արուսակ Ջուլակյանը հայտարարեց, թե հիմնական զեկուցող պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Հայկ Մամիջանյանը տեղեկացրել է հանձնաժողովին, որ ապրիլի 2-ից իրենց ներկայացած հայտարարության վերաբերյալ հանրային քննարկումներ են ընթանալու եւ խնդրել է 2 ամսով հետաձգել հարցի քննարկումը։ Հանձնաժողովի գիտություն ընդունելով հիմնական զեկուցողի հայտարարությունը նիստը հետաձգեց։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արխաս Ղազարյանը պետություն եկեղեցի հարաբերությունների համատեքստում խոսեց նախորդին Սուրբ Աննա եկեղեցում պատարագի ժամանակ տեղի ունեցած միջադեպից, երբ անկառավարելի երիտասարդը փորձեց հարձակում գործել վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա։ Падգամավորի խոսքով այս ձեռագիրը նման էր կազմակերպված սադրանքի, որը հարձակում էր
էր առաջին հերթին պետության վրա։ Նույնիսկ այն պահին, երբ որ իրենք եկեղեցուց արժեքներից են խոսում, հասկանում ենք ինչ վերաբերմունք ունեն մարդկանց նկատմամբ, հոգևոր հոտի նկատմամբ, ովքեր եկեղեցի են մտել այդ կարևոր օրին։ Ավել բան չունեմ մեկնաբանելու, քանի որ տեսախցիկների առաջ է այդ ամեն ինչը տեղի ունեցել, իսկ իրավական մասով ես կարծում եմ, որ պետք է օրենքի ուժով կանգնեն օրենքի առաջ եւ պատասխան տան ինչպես բոլորը, որովհետեւ աններելի քայլեր իրականացնելը կարծում եմ պետք է անպայման պատժվի, որպեսզի այսպես ասած դաս լինի մյուսների քայլերի հանդեպ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորը նշեց նաև, թե իր մոտ զարմանք չի առաջացրել այն հանգամանքը, որ ընդդիմադիր հատվածն աջակցում է սադրանք իրականացրած անձանց, մասնավորապես մեկնաբանելով Հանրապետական կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Արմեն Աշոտյանի Facebook-յան գրառումը, որտեղ վերջինս պատրաստակամություն էր հայտնել որպես նախկին պաշտոնյա դատարանում հանդես գալ միջադեպի մասնակից երիտասարդների երաշխավոր։ Անկեղծ եմ ասում, էլ էներգիա ու ժամանակ չեմ տրամադրում այնպիսի ուժերին, ովքեր արդեն մաշվե գնացել են ու քաղաքական խոսք չունեն այլևս ասելու, հետևելու։ Այդ թվին պատկանում նաև Արմեն Աշոտյանը եւ նրա թիմակիցները, Ռոբերտ Քոչարյանն ու նրա թիմակիցները, որովհետեւ եթե այսպես պատահաբար չհանդիպեմ, հաստատ ժամանակ ու էներգիա չեմ ծախսի իրենց հետևելու։ Անդրադառնալով նաև Սամվել Կարապետյանի եղբոր որդու Նարեկ Կարապետյանի գավառում արած հայտարարությանը, թե նրանք ընտրություններից հետո չեն պատրաստվում իրենց ստացած քվեները տալ Ռոբերտ Քոչարյանին, Ալխաս Ղազարյանը նկատեց, որ իշխանությունը կարողանում է հաշվարկել ընդդիմադիր գործիչների հետագա քայլերը եւ նրանց այլևս թույլ չի տա մոլորեցնել հանրությանը։ Եվ թողարկման վերջում ձեզ ենք ներկայացնում մարտի 23-ից 30-ը ներքին գործերի նախարարության տարբեր ստորաբաժանումների կողմից իրականացված ծառայությունների արդյունքները։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը դիտեք տեսաշարով, իսկ մենք կհանդիպենք։ Մայրաքաղաքում եւ մարզերում բարեկային ծառայության իրականացրած միջոցառումների արդյունքում արձանագրվել է ճանապարհային երթևեկության կանոնների 22649 խախտում։ Պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 465 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է 424 ոչ սթափ վարորդ, 592 անձ առանց վարորդական իրավունքի վկայականի։ Ընդհանուր առմամբ տարբեր խախտումներով եւ կասկածանքով համայնքային ոստիկանության բաժինները տարվել 132 քաղաքացի։ Հանրապետությունում բացահայտվել է 814 հանցագործություն, այդ թվում առանց վարորդական իրավունքի մեքենա վարելու 243, թմրանյութի հայտնաբերման 94, ֆիզիկական ներգործության 60, մարմնական վնասվածք պատճառելու 49, հոգեկան ներգործության խարդախության 36, անձնական ունեցվածքի գողության 26, նաև այլ հանցագործություններ։ Նախկինում կատարված 47 հանցագործություն ևս բացահայտվել է։ Հայտնաբերվել է 35 հետախուզվող, 6 անհետ կորած, արձանագրվել է զենք զինամթերքը կամավոր հանձնելու 12 դեպք, 7 օրում գրանցված 65 ավտովթարի հետևանքով զոհվել է 1 մարդ, վնասվածք ստացել 99։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում շաբաթվա ընթացքում գրանցվել է 566 դեպք, 137-ը արտակարգ։ Մասնավորապես Հրդեհի 64, Հրդեհի ցակման սպառնալիքի 21, ճանապարհատրանսպորտային պատահարի 34, կենցաղային կանչի 208 եւ այլ դեպքեր։ Եղանակային պայմաններով եւ այլ գործոններով պայմանավորված գրանցվել է տրանսպորտային միջոցների արգելափակման 110 դեպք։ Փրկարարները օգնություն են ցուցաբերել 213 քաղաքացում։ Փրկարարական գործողությունների արդյունքում փրկվել է 2 մարդ։ Ներքին գործերի նախարարության ստորաբաժանումները շարունակում են իրականացնել շուրջօրյա վերահսկողություն եւ կանխարգելիչ միջոցառումներ քաղաքացիների անվտանգությունն ապահովելու եւ հասարակական կարգը պահպանելու նպատակով։ Մասիսի համայնքային ոստիկանները հայտնաբերել են կեղծ խմիչքի արտադրամասեր Նոր Գյուրինում եւ այն թափում։ Համայնքային ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողները բացահայտել են ապօրինի ձեռնարկատիրության 2 դեպք, երկուսն էլ ալկոհոլային խմիչքի արտադրության հետ կապված։ Մարտի 5-ին Մասիսի համայնքային ոստիկանները ստացված օպերատիվ տեղեկության հիման վրա մեկնեցին Նոր Գյուրին գյուղ։ 55-ամյա տղամարդու տանը հայտնաբերվեցին մեծ քանակի տակառներ ու շշեր լցված սպիրտային նյութով, ինչպես նաև թորման տարատեսակ սարքեր։ Տանտերը հայտնեց, որ հայտնաբերվածն իրենն է եւ արդեն 1 տարի զբաղվում է ալկոհոլային խմիչքների արտադրությամբ։ Նման տեղեկություն էլ Մասիսի համայնքային ոստիկանները
զոհվածությունները իրացրել են մարտի 19-ին։ Այնտապ գյուղի բնակիչ 70-ամյա տղամարդու այգում գտնվող շինությունում հայտնաբերվել են թորման եւ ալկոհոլային խմիչք պատրաստելու սարքեր։ Տանտերը ընդունել է, որ պատրաստել եւ տարբեր անձանց իրացրել է օղի։ Երկու դեպքով էլ Մասիսի քննչական բաժնում ապօրինի ձեռնարկատիրական գործունեության հատկանիշներով նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Շենգավիթի համայնքային ոստիկանները բացահայտեցին բեռնատարներից գողությունները։ Մարտի 9-ին ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոնում ստացվեցին միանման երկու ահազանգ։ Ինվենկո Մակտիշի բեռնատարի վարորդը հայտնել էր, որ Արտաշատի խճողում կայանված մեքենայի դուռը բացել են տեխնիկական միջոցներով եւ գողացել դիզելային վառելիքի լիցքավորման կտրոններ ու գումար։ Վնասը կազմել է շուրջ 156,000 դրամ։ Մյուս դեպքում Volvo բեռնատարի վարորդը տեղեկացրել էր, որ նույնքեր բացել են Արարատյան փողոցում մաքսային տերմինալի մոտ կայանված իր մեքենայի դուռը եւ գողացել գումար ու բջջային հեռախոս։ Վնասը գերազանցել է 500,000 դրամը։ Ահազանգի հիման վրա դեպքի վայր մեկնեցին Շենգավիթի համայնքային ոստիկանության ծառայողները։ Նախաձեռնվեց քրեական վարույթ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ գողությունները կատարել են Մայրաքաղաքի Իսակովի պողոտայի բնակիչ 30 եւ 31 տարեկան երկու եղբայրներ։ Պարզվեց նաեւ, որ նրանք վայր են մեկնել պատվիրված տաքսիներով, առաջին դեպքում մարտի 9-ի կեսգիշերն անց, երկրորդում առավոտյան։ Մարտի 18-ին եղբայրները հայտնաբերվեցին, ձերբակալվեցին եւ տեղափոխվեցին Շենգավիթի բաժին։ Նրանց բնակարանում կատարված խուզարկությամբ հայտնաբերվեց ապակե տարա, լցված մարիխուանայի նմանվող մոտ 150 գրամ զանգվածով։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանները ապօրինի շրջանառությունից հանել են ավելի քան 4 կիլոգրամ մեթամֆետամին, հերոին եւ դեղահաբեր։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի եւ Սյունիքի մարզային վարչությունների ծառայողները օպերատիվ տեղեկությունն իրացրել են մարտի 16-ին։ Ըստ տվյալների, օտարերկրացի 41-ամյա տղամարդը Մեղրի Կապան ճանապարհից իրացնելու նպատակով վերցրել էր 40-ամյա համերկրացու միջոցով մաքսանենգ ճանապարհով Հայաստան տեղափոխված առանձնապես խոշոր չափերի մեթամֆետամին եւ հերոին տեսակի թմրամիջոցներով փաթեթներ։ 41-ամյա օտարերկրացին Կապանում հայտնաբերվել, ձերբակալվել եւ ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվել է քրեական ոստիկանության Սյունիքի մարզային վարչություն։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում կատարված խուզարկությամբ մեքենայում հայտնաբերվել են 3 կիլոգրամից ավելի քաշով մեթամֆետամինով 3 փաթեթ, 1 կիլոգրամից ավելի հերոինով փաթեթ, ինչպես նաև 34 դեղահաբ։ 41-ամյա տղամարդը կալանավորվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Քրեական ոստիկաններն ու քննիչները խուզարկություններ են կատարել Մայրաքաղաքի 20 հասցեներում, 10 անձ ձերբակալվել է։ Քրեական ոստիկանության գլխավոր եւ Երևան քաղաքի վարչությունների ծառայողների համատեղ ստացած օպերատիվ տեղեկությունների հիման վրա եւ Երևան քաղաքի քննչական վարչության գործընկերների հետ համագործակցությամբ դատարանի որոշմամբ մարտի 26-ին խուզարկություններ են կատարվել Մայրաքաղաքի 20 հասցեներում։ Հայտնաբերվել է թմրամիջոցների արտադրամաս տարբեր տեսակի եւ չափերի թմրամիջոցներ, ապօրինի պահվող զենք զինամթերք 10 անձ ձերբակալվել է։ Այս ուղղությամբ օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քննչական գործողությունները շարունակվում են։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։